Երբ հատուկ ծառայությունների գրոհային խումբը մտավ ակնալիճ, Մանվել Գրիգորյանի երկրային դրախտ, նրանք սպասում էին գտնել մի քանի շքեղ սենյակներ, մի քանի թանկարժեք մեքենա, գուցե անօրինական զենք։ Բայց ինչպես միայն նրանք բացեցին երկրորդ մակարդակի ստորերկրյա ցուցանակով մետաղական դուռը, ներսից բացվեց աշխարհ, որը չպիտի գոյություն էր։ Գարաժներ, երկու ֆուտբոլային դաշտի չափով, պահեստներ, հոսանքով լույսավորված, որտեղ կարող էիր քայլել 20 րոպե եւ չհասնել վերջ։ Եվ ամենակարևորը, շենքերի համար, որոնց մասին նույնիսկ արխիտեկտորները չգիտեին։ Բայց հենց երբ հատուկ ծառայությունները սկսեցին արխիվացնել այն, ինչ գտել էին, տեղի ունեցավ մի բան, որը փոխեց ամբողջ քննությունը։ Առաջին շաբաթվա ընթացքում 17 տուփ փաստաթղթերով առավոտյան դեռ էին պահեստներում, իսկ երեկոյան անհետացել էին։ Գլխավոր վկաները սկսեցին իրենց ցուցմունքներն ավելի եղբայր փոխել, երբ մի անանուն հեռախոսազանգ հիշեցրեց նրանց, որ նրանց ընտանիքները դեռ ապրում են Հայաստանում։ Եվ ամենալուրջ հարցը, որը հատուկ ծառայությունները չկարողացան պատասխանել մինչև այսօր, ով վերցրեց այն փաստաթղթերը, որոնցից վախեցավ նույնիսկ իշխանությունը։ Ինչպես պարզվեց, ակնալիճը չէր միայն մի շքեղ նստավայր, դա էր սովետական ինժեներական մտքի վերջին գործը։ Պատերի հաստությունը կես մետր, բունկերային համակարգ 3 մակարդակով, անցուղիներ, որոնք կապում էին գլխավոր շենքը 3 հարակից կառույցների հետ, որտեղ էլեկտրաէներգիա եւ հեռահաղորդակցություն ապահովելու համար գտնվում էին անկախ գեներատորներ։ Երբ համակարգի հիմնական ճարտարապետին 66 տարեկան մարդուն, որը 20 տարի լռել էր, վերջապես համաձայնեցան խոսել, նրա ձեռքերը դեռ դողում էին։ Նա ասաց. «Մանվելը ինձ ասաց, կառուցիր այնպես, որ նույնիսկ Մոսկվան չիմանա։ Եվ ես այդպես էլ արեցի։ Շենքը ձևով պարզ էր, բայց երբ մտնում էիր ներս, հասկանում էիր, դու մեկ այլ երկրում ես»։ Այս մարդը մեկ առ մեկ նկարագրեց, թե ինչպես նրանք գիշերվա ընթացքում ներմուծեցին բետոնի թարմացում ակցան կիլոգրամները, ինչպես քաղաքում նրանք գրանցեցին պատվերը 1 գործարանի համար, բայց փաստացի կառուցեցին 3։ Երբ քաղաքապետարանը հարցնում էր, ինչու է անհրաժեշտ այդքան շատ մետաղ, նրանք ներկայացնում էին ֆինանսական փաստաթղթեր ազգային պաշտպանության կառույցի համար։ Ազգային անվտանգության ծառայությունը հությունը համաձայնում էր, գաղտնի կնիկ տնելով։ Եվ այդպես, քայլ առ քայլ, վերածվում էր մի քաղաք երկրի տակ, որտեղ մի մարդ կարող էր դիմակայել ամբողջ երկրի զայրույթին։ Իսկ երբ ամենախիչ շինարարության տարիներին մեկը հարցրեց, թե ինչու են կառուցում այդքան խորը, պատասխանը պարզ էր. գեներալը պետք է վստահ լինի, որ նա ապահով է։ Բայց մի բան, որը կառուցապետի հիշողությունից երբեք չվերացավ, պահի մասին, երբ Մանվելը տեսավ ավարտված բունկերը։ Նրանք միասին իջան ամենախորը մակարդակ, որտեղ լույսերը վառվում էին ամեն 20 քայլի անցքերով, եւ օդը դեռ թարմ էր գեներատորի շնորհիվ։ Մանվելը անցավ ամբողջ ուղին, 120 մետր երկարությամբ, շոշափեց պատը եւ հանկարծ նստեց գետնին։ Ճարտարապետը սարսափեց, մտածելով գուցե սրտի հարձակում։ Բայց գեներալը միայն նայում էր առաստաղին եւ 25 մի խոսք չասաց։ Երբ վերջապես խոսեց, նրա ձայնը այլևս չէր այն զինվորական կարգապահ տոնը։ Դու գիտես, թե ինչու եմ ես սա կառուցել։ Ոչ թե իմ համար։ Ավելի սարսափելու օրերը գալիս են, քան այն, ինչ տեսել ենք։ Իսկ հիմա հարց. երբ էր այդ զրույցը։ Որ ավելի սարսափելի օրերի մասին էր խոսում Մանվել Գրիգորյանը։ Եվ ամենակարևորը, ով էր այդ այլ մարդիկը, ովքեր նույնպես ունեին բանալիներ ակնալիճի ստորգետնյա քաղաքին։ Երբ հատուկ ծառայությունները հրապարակեցին բացահայտման արդյունքների առաջին համառոտագիրը, մամուլը ցնցվեց։ 3000 մեքենա մեկ գարաժում, $5 միլիոն միայն կանխիկ, ավելի քան 200 պատմական թանգարանային արժեք, եկեղեցիներից եւ հին ավիրված տներից կոոպտված։ Բայց միևնույն ժամանակ, մի բան, որը պաշտոնապես չհրապարակվեց, բայց բոլոր ծառայողները խոսում էին՝ սև տետր։ Բաց պահարանից գտնված տետր, որտեղ գրված էին 150 անուն, հասարակության առաջնորդներից մինչև գործարանների տնօրեններ, եւ յուրաքանչյուր անվան կողքին համարներ էին։ Մեկը, ով տեսել էր այդ տետրը, նախքան այն մշտապես անհետանալն, ասաց հետևյալը. Ես չհասկացա անմիջապես, թե ինչ են այդ համարները։ Բայց երբ 3 անուն համեմատեցի պաշտոնական փաստաթղթերի հետ, ամեն ինչ պարզ եղավ։ Այդ համարները դրամի գումարներ էին, թե ինչքան է յուրաքանչյուր անձը վճարել Մանվելին։ Եվ ստորադասվածներին նա բացատրեց գաղտնի իմաստը այս տվյալների։ Դա չէր միայն պարզ կոռուպցիա, դա էր հրապարակային ծառայությունների համակարգ։ Եթե ուզում էիր բացել բիզնես, եթե ուզում էիր պաշտպանություն նրցակիցներից, եթե ուզում էիր, որ քո զավակը չգնա զինվորական ծառայություն, քեզ պետք էր հայտնվել այդ սև տետրում։ Բայց պատմությունը դառնում էր ավելի խորը։ Քննիչները հայտնաբերեցին, որ Մանվելը ոչ միայն հավաքում էր դրամ,
Նա ստեղծել էր ներդրումային ցանց, որի մեջ ներգրավված էին թե Հայաստանի, թե դրսի երկրների բիզնեսմեններ։ Մեկ օրինակ, 2021 թվականների սկզբին, երբ Հայաստանն արդեն անկախ էր, բայց դեռ չկար կայուն օրենքների համակարգ, Մանվելի ֆոնդը ներդրեց հսկայական գումար ոսկու արդյունաբերության մեջ։ Պաշտոնապես մարդասիրական նպատակով, անպաշտոնապես բաժնետոմսերի մեծամասնություն վերցնելով։ Երբ գործարանը սկսեց շահույթ տալ, այդ շահույթի հիմնական հատվածը չէր գնում պետության բյուջե, ներդրվում էր աստար հաշիվներում։ Եվ այստեղ առաջանում է հետևյալ հարցը. եթե այս բոլորը հայտնի էր խորհրդածորոտ կառուցվածքներում, ապա ինչու Մանվել Գրիգորյանը չձերբակալվեց ավելի վաղ։ Իսկ պատասխանը կայանում է այն բանում, ինչ կոչվում է փոխադարձ ապահովագրություն։ Յուրաքանչյուր անձ, ով ավելացված էր սև տետրին, դառնում էր համակիրներ եւ փոխադարձ լրության գործընկեր։ Որովհետև Մանվելի տետրում նշված մեկ անուն, եթե հրապարակվում էր, ավտոմատ կերպով կարող էր խորտակել ոչ միայն մեկ քաղաքական կարիերա, այլ ամբողջ ընտանիքի ապագան։ Բայց կա մեկ այլ տեսություն, որը քննության ավարտից հետո մուտք գործեց հասարակության գիտակցություն։ Մի հին քննիչ, ով աշխատել էր սահմանային զորքերում հենց Մանվելի ստորակալությամբ, հետո վերանայման դիմելու մասին ասաց հետևյալը. Մենք բոլորս գիտեինք, որ գեներալը հավաքում է գումար, բայց ոչ ոք չկարողացավ հասկանալ նա ինչ-որ գաղտնի հրահանգով գործում էր, թե ինքը միայն ագահի էր։ Այդ քննիչի ձայնագրության մեջ ձայնը դողալեղ դառնում է, երբ նա հիշում է վերջին դեպքը։ Մի գիշեր, երբ ես գտնվում էի պահակակետում, ես տեսա անջատված լույսերով մեքենա, որը մտնում էր ակնալիճ։ Այն քարտեզի վրա չկար առանձին գրանցման համար։ Հաջորդ առավոտ, երբ հարցրի ոչխարների, պատասխան ստացա՝ դու ոչինչ չես տեսել։ Այդ մեքենայի վարորդը երբեք չհայտնվեց պաշտոնական հաշվետվություններում, իսկ գիշերային այցի մասին բոլոր հիշատակումները հեռացվեցին տեղեկագրերից։ Հիմա եկեք խոսենք ժամանցին, որը համակարգը երբեք ծավալված չուղեցրեց հանրության առջև։ Փաստաթղթերը, որոնք չանհետացան առաջին շաբաթում, պատկերում են պատմություն, որը գերազանցում է սովորական կոռուպցիայի թերությունները։ Դա էր հոգեբանական վարձատրական հարաբերություն։ Յուրաքանչյուր մարդ, ով հայտնվում էր ակնալիճի մանրամասն հաշվառման համակարգում, չէր պարզապես վճարում հարկ մի մարդու գերխնայությունից։ Նա գնում էր անհրաժեշտ լույսավորություն իր բիզնես համար, իր ընտանիքի համար, իր ապագայի համար։ Առավոտյան մարդիկ արթնանում էին հասարակ քաղաքացիներ։ Իսկ երեկոյան, երբ նրանք տանում էին կանխիկ իրենց գրպանները ակնալիճ, դառնում էին համակարգի բնակիչներ։ Մեկ անձ, ով աշխատել էր քաղաքային մրցույթների կոմիտեում, այժմ անանուն համաձայնեցած խոսել իր փորձի մասին։ Այդ մարդու խոսքերում ամեն ինչ հստակ էր։ 5 տարի ես փորձեցի մնալ անկախ։ Ես չէի վճարում ոչ ոքի։ Բայց 5 տարի ես տեսա, թե ինչպես իմ հարևանը, ով վճարում էր, ստանում էր պայմանագիր առանց մրցույթի։ Ես տեսա, թե ինչպես իմ գործընկերները, ովքեր համաձայն էին Մանվելի հարկը, ստանում էին ծառայական տրանսպորտ եւ պաշտպանություն։ Այդ անձը նկարագրեց մի ամենամարտահրավեր հարցի վրա երկատված։ Ես մի օր խոստովանել էի իմ կնոջը, որ ես չեմ կարող ավել։ Պետք էր հավանություն ընտրել։ Կամ մնա ազնիվ մարդ եւ երեխաները կուղարկեն պետական դպրոց, որտեղ չկա ջեռուցում ձմռանը, կամ դառնամ Սյակում անվանի մարդ։ Ես ընտրեցի երկրորդը։ Վճարեց առաջին գումարը հետո մի ամիս, եւ մինչ այժմ 15 տարի հետո նա պնդում է, որ այդ ընտրությունն էր 100% հարկը ունեցողության տակ վայելեց հանդուրժելություն մտնելու համար։ Բայց գեներալը չէր միայն հավաքող, նա էր ստեղծողական գործունեության փորձագետ։ Երբ հատուկ ծառայությունները բացեցին գլխավոր անձնական գրասենյակի պահարանը, նրանք բացահայտեցին պլանավորված համակարգ, ուր յուրաքանչյուր վճարողն ուներ լրացուցիչ համար։ Մեկ բանկային փորձագետ, ով հետո խորհրդատվության համար ներգրավվել էր, ասաց. Ես տեսա թվային համակարգ, որը կարելի է համեմատել միջազգային բանկային կառավարման հետ։ Յուրաքանչյուր մուտք գրանցված էր, յուրաքանչյուր վճարում ժամադրված էր, յուրաքանչյուր 20 գումարից 6%-ը գնում էր փոխարկվել ոսկու եւ գանձվում առանձին պահարանում։ Եվ այստեղ է գալիս հարցի կենտրոնը։ Ինչ էր նպատակը այս ամենի։ Պարզապես կուտակել հարստություն, թե ստեղծել զուգահեռ իշխանության կառուցվածք, որը կարող էր ապրել եւ ազդել անկախ պետությունից։ Մեկ քաղաքագետ, ով վերլուծություն արեց Հայաստանի 2000-ականների սկզբի իշխանական դինամիկան, տվեց հետևյալ պատասխանը. Մանվել Գրիգորյանը չէր կառուցում մի կոռուպցիոն ցանց, նա կառուցում էր փոխարկային հիմնարկություն։ Երբ պետությունը խախտում էր, երբ օրենքները ապաիրավաբանական էին, մարդիկ պետք է դիմային որևէ այլ կառուցվածքի։ Եվ ակնալիճը դարձավ այդ այլընտրանքային կառուցվածքը։ Մանվելը գիտեր, որ մարդիկ գալիս են իրեն ոչ թե սիրուց, այլ անհրաժեշտությունից։ Եվ նա օգտագործեց այդ անհրաժեշտությունը իր ամենամեծ զենքի համար։ Բայց թե ով էր ստանում այդ գումարը, երբ այն միայն չէր մնում ակնալիճում։
Երբ վերլուծաբաններն սկսեցին հետազոտել արտերկրյա հաշիվները, բացահայտվեց տարօրինակ օրինակ։ Ավելի քան 50% փոխանցումները գնացել են շվեյցարական եւ ավստրիական բանկեր, բայց ստացողների անունները ծածկված էին անունով ընկերությունների, որոնք գրանցված էին օֆշորներում։ Պատասխանը կարող է գտնվել սև տետրի վերջին էջերում, որտեղ գրված էր մեկ տող. Ռուսական սահմանանիշ, համաձայն նախորդ պայմանագրի։ Մինչև այսօր ոչ ոք չի կարողացել բացատրել, ինչ պայմանագիր կարող էր կապել ակնալիճի գաղտնի ֆինանսները ռուսական սահմանանիշի հետ։ Եթե ձեզ ասեին, որ մի մարդ, ով 20 տարի աշխատել է Մանվել Գրիգորյանի անձնական վարորդ, վերջապես համաձայնել է խոսել եւ նրա ձեռքերը դողում են այնպես, որ հարցազրույցը պետք է կասեցնել 3 անգամ, դուք հավատալու եք նրան։ Այս մարդը, ով դիմաց բերեց անձնագիր, ապացուցելու իր ինքնությունը, ասաց մեկ բան, որը փոխեց ամբողջ պատկերացումը ակնալիճի իրական նպատակի մասին։ Մենք բոլորս կարծում էինք, որ գեներալը կուտակում է հարստություն ագահության համար, բայց ես հիշում եմ մի գիշեր, երբ նա նստած էր պահարանի մոտ թղթեր քաշելով, եւ նա լաց էր լինում։ Գիտեք ինչու։ Որովհետև նա գիտեր, որ այս ամենը, յուրաքանչյուր դոլար, յուրաքանչյուր ոսկի մետաղադրամ, դա չէր նրա ապագան։ Դա էր պատանդը, որը նա պահում էր, որպիսի մնացած մարդիկ չկործանվեին, երբ համակարգը փլուզվի։ Վարորդը նկարագրեց օրեր, երբ Մանվելը խոսում էր հեռախոսով ռուսերեն լեզվով, այնպիսի լարվածությամբ, որ բոլոր սենյակում գտնվողները ներս կասեցնում էին շունչը։ Նա միշտ ասում էր նույն արտահայտությունը. ես չեմ կարող թույլ տալ, որ մարդիկ կորչեն։ Բայց ով էին այդ մարդիկը, որոնց մասին նա խոսում էր։ Սովորական ժողովուրդը, թե իր ընտանիքը։ Թեգուցուցե նրանք, ում անուններն էին սև տետրում, եւ ովքեր մինչ այժմ հաստատուն բազմաթիվ սառը գիշերներին մտածում են, արդյոք նրանց անունները երբևէ հրապարակվելու են։ Այս վկան բացահայտեց մանրամասն պատմություն մի զրույցի մասին, որը տեղի ունեցավ 1000-2009 թվականին, երբ Մանվելը բացեց աշխարհագիրն ու հարցրեց իրեն. եթե ամեն ինչ փլուզվի, ուր կարող են վազել նրանք, ում նա պատասխանատու է։ Եվ վարորդը հիշում է, որ գեներալը այդ գիշեր քնած չէր մինչև լույսը, բայց նրա վկայությունը դառնում էր առավել խորը, երբ նա սկսեց խոսել ակնալիճի ներսում գաղտնի պահարանների մասին, որոնք նախատեսված էին ոչ թե փողի, այլ մարդկային փաստաթղթերի համար։ Գոյություն ուներ մի սենյակ, որտեղ պահվում էին հազարավոր անձնագրեր, ծննդյան վկայականներ, նույնիսկ կրտսեր բժիշկների դիպլոմներ։ Ես հարցրի նրան ինչու, եւ նա ինձ ասաց. երբ համակարգը փլուզվի, կան մարդիկ, ում կարիքը կլինի անհետանալ եւ սկսել նոր կյանք։ Սրանք նրանց փրկության տոմսերն են։ Վարորդը լռեց մի րոպե, նայելով հարցազրույցի տեսախցիկի մեջ, հետո ասաց այն, ինչը դղրդեցնում է մինչ այսօր։ Եթե այդ փաստաթղթերը հիմա անհետացել են, դա նշանակում է մեկը գիտեր, թե ում համար էին դրանք։ Եվ գուցե այդ մարդիկ արդեն օգտագործել են դրանք, ապրելու նոր անուններով։ Այս մարդը, ով երբեք պաշտոնապես չի աշխատել իշխանության կառուցվածքներում, բացահայտեց իրողություն, որը վերլուծաբանները չկարողացան տեսնել։ Մանվել Գրիգորյանը չէր պարզապես կոռուպցիոն ցանց ստեղծող։ Նա կառուցում էր փրկարարական համակարգ, այն օրվա համար, երբ քաղաքական իշխանությունը կփոխվեր, եւ նրանք, ովքեր կապված էին իր հետ, պետք է մի գիշերվա ընթացքում անհետանային։ Վարորդի խոսքերով, նա միշտ ասում էր. ես գիտեմ, որ մեկ օր ինձ պատժելու են, բայց նախքան դա ես պետք է համոզված լինեմ, որ նրանք, ում ես խոստացել եմ պաշտպանություն, կունենան հնարավորություն փախչելու։ Բայց հիմա առաջանում է հարց, որին պատասխան չկա. ինչքան մարդ իրականում փախել է այդ համակարգով, եւ արդյոք նրանք ապրում են այլ երկրներում նոր ինքնությամբ, վախենալով մի օր նրանց անցյալը վերադառնա։ Ինչ որ բան, որը ոչ ոք չկարող էր կանխատեսել, եղավ այն, ինչ պատահեց Մանվել Գրիգորյանի ընտանիքի հետ, երբ գործը սկսեց բացահայտվել։ Սկզբում նրա կինը եւ երեխաները հայտարարեցին լրատվամիջոցներին, որ նրանք ոչինչ չգիտեն հոր գործերի մասին։ Բայց հետո 3 ամիս անց, մեկը, ով խնամքի տակ առավ ընտանիքը, բացահայտեց շոկային ճշմարտություն։ Նրա աղջիկը մի գիշեր խոստովանեց, որ հայրը վերջին տարում ամեն երեկո նրան զանգահարում էր, ասելով նույն բանը. եթե ինչ-որ բան պատահի ինձ, դու պետք է հիշես 3 համար։ Աղջիկը չէր հասկանում, ինչ համարներ էին դրանք, բայց հիմա, երբ քննիչները վերստուգեցին նրա զրույցները, պարզվեց դրանք բանկային հաշիվների կոդեր էին։ Այդ հաշիվները երբեք չբացվեցին։ Ընտանիքը պնդում էր, որ չգիտեն գաղտնաբառերը։ Բայց անկախ վերլուծաբանները հայտնաբերեցին, որ 1 ամիս հետո այդ հաշիվների գումարները փոխանցվեցին 3-րդ երկիր։ Ինչպես կարող էր դա տեղի ունենալ, եթե ընտանիքը չգիտեր գաղտնաբառերը։ Ով էր այլ անձը, ով ուներ մուտք դեպի Մանվելի ամենագաղտնի ֆինանսական պահուստները։ Մեկ բանկային անվտանգության փորձագետ, ով հետազոտեց գործարքի հետքերը, բացատրեց հետևյալ կերպ.
Երբ փող փոխանցվում է այդպիսի հաշիվներից, պետք է երկու բան՝ գաղտնաբառ եւ դիտավորություն։ Մանվելի ընտանիքը կարող էր չունենալ գաղտնաբառը, բայց ինչ-որ մեկը, ով ուներ լրիվ վստահությունը, գիտեր ամբողջ համակարգը։ Եվ այդ մարդը սպասեց ճիշտ պահը, երբ ոչ ոք չէր նայում, եւ մաքրեց հաշիվները։ Ընտանիքի անդամները, ովքեր այժմ ապրում են այլ երկրում, մեկ անգամ համաձայնեցին անանուն հարցազրույց տալ մի լրագրողի։ Նրանց խոսքերում կար ցավ, որը դժվար էր անտեսել։ Մենք կորցրինք ամեն ինչ, ոչ միայն հոր, ոչ միայն ունեցվածքը, այլ մեր անունը։ Հայաստանում մարդիկ հիմա լսում են մեր ազգանունը եւ խոլանում են։ Մենք չենք կարող վերադառնալ։ Մենք չենք կարող ապրել նորմալ կյանքով։ Եվ ամենավատը, մենք չենք կարող պարզել, թե ով էր մեզ սիրով թողտված մարդը, ով հետո մեզանից խլեց վերջին պահուստները։ Այդ լրագրողը հիշում է, թե ինչպես ընտանիքի ավագ անդամը լաց էր լինում ասելով. «Հայրս միշտ ասում էր, ես ստեղծել եմ ապահովագրություն ձեզ համար։ Բայց եթե այդ ապահովագրությունը գողացվել է, դա նշանակում է նա վստահել էր սխալ մարդուն։ Եվ հիմա մենք չգիտենք, ով էր այդ մարդը»։ Խորհրդածորոտ աղբյուրները, որոնք խոսում են միայն անանուն պայմանով, փորձում են բացատրել այս խորհուրդը։ Մեկ տարբերակ. Մանվելը ինքը, նախազգալով իր վախճանը, փոխանցել է կոդերը մի վստահելի անձի, ով հետո արեց այն, ինչ պետք է աներ։ Մեկ այլ տարբերակ. կար մեկը ընտանիքից, ով գաղտնի պահում էր հայրոջ գաղտնիքները եւ սպասում էր ժամանակի։ Իսկ երրորդ տարբերակը, ամենահետաքրքիրը, խոսում է այն մասին, որ կար մեկ այլ անձ, ով աշխատում էր Մանվելի հետ որպես երկարաժամկետ գործընկեր Մոսկվայից կամ Վաշինգտոնից, եւ որ այդ անձը հիմա ապրում է անճանաչելիության մեջ, վայելելով գումարը, որը եղել է Մանվելի վերջին ակտիվը։ Բայց պատասխանը չկա։ Ինչպես մի ընտանիք կարող է ապրել, գիտելով, որ նրանց հայրը, ով պաշտպանեց այնքան շատ մարդկանց, ի վերջո չկարողացավ պաշտպանել իր սեփականին։ Բայց իսկական պատասխանը հավանաբար պառկած է այն մանրամասներում, որոնք տեղի ունեցան Մանվել Գրիգորյանի վերջին տարիներին, երբ նրա վարքագիծը սկսեց փոխվել։ Մարդիկ, ովքեր շփվում էին նրա հետ այդ ժամանակաշրջանում, հիշում են, թե ինչպես նա դարձավ կասկածամիտ։ Նա արգելեց իր անվտանգության ծառայողներին օգտագործել հեռախոսներ, այլ լսարանների կողմից լսվելու վախից։ Նա սկսեց փոխել իր գործողությունների երթուղիները ամեն օր, այնպես որ նույնիսկ իր վարորդը չգիտեր, ուր են գնում մինչև վերջին րոպեն։ Եվ ամենախոշորը, նա սկսեց ստուգել իր ամենամոտ մարդկանց, օգտագործելով գաղտնի ստուգիչներ, ովքեր զեկուցում էին ուղղակիորեն իրեն։ Մի նախկին պաշտպանության ծառայող, ով աշխատել է ակնալիճի պահպանման համակարգում, վերջերս համաձայնեց բացահայտել մի իրադարձության մասին, որը տեղի ունեցավ 1010 թվականին։ Մեկ օր Մանվելը կանչեց ինձ իր գրասենյակ եւ ասաց. «Ես կասկածում եմ, որ ինչ-որ մեկը լրտեսում է»։ Նա չասաց ով է այդ մարդը, բայց տվեց հանձնարարություն, ստուգել ովքեր մտնում են գլխավոր շենք գիշերվա ընթացքում առանց գրանցման։ Պաշտպանության ծառայողը սկսեց մոնիտորինգ անել 2 ամսվա ընթացքում, եւ նրա հայտնաբերումը եղավ շոկային։ Ես տեսա, որ կար մեկը, ով մտնում էր ամեն շաբաթ 3-շաբթի գիշերվա ժամը 2 անգամ։ Այդ մարդը չէր օգտագործում հիմնական մուտքը։ Նա գալիս էր սպասարկողական անցուղով, որը ստորգետնյա համակարգից մի գաղտնի դուռ ուներ։ Պաշտպանության ծառայողը զեկուցեց Մանվելին, բայց գեներալի արձագանքը եղավ անսպասելի։ Նա ոչինչ չասաց։ Նա միայն նայեց ինձ երկար ժամանակ, հետո հարցրեց. «Ով այլ գիտի այս մասին»։ Ես ասացի. «Ոչ ոք»։ Եվ նա ինձ պարգևել տվեց 3 ամսվա աշխատավարձի չափով գումար եւ ասաց. «Մոռացիր այդ ամենը»։ Բայց պաշտպանության ծառայողը չմոռացավ։ Նա գաղտնի պահեց մի օրագրում այդ իրադարձությունը։ Եվ հիմա, երբ նա վերստուգում է գրառումները, հասկանում է, որ Մանվելը արդեն գիտեր, թե ով էր այդ գաղտնի այցելուն։ Նա պարզապես չուզեց, որ ուրիշներն իմանան։ Բայց ինչու։ Եթե Մանվելը գիտեր, որ ինչ-որ մեկը լրտեսում է իր վրա, ինչու նա թույլ տվեց, որ այդ մարդը շարունակի այցելել։ Մի հոգեբանական վերլուծաբան, ով ուսումնասիրել է իշխանության հոգեբանությունը, բացատրում է հետևյալ կերպ. Երբ մարդը հասնում է այն մակարդակին, որտեղ բոլորը կասկածելի են դառնում, նա սկսում է խաղալ կրկնակի խաղ։ Նա թողնում է մեկին շարունակել լրտեսել, որպեսզի այդ անձը կարծի նա չի գիտակցում։ Եվ միևնույն ժամանակ նա պատրաստվում է հակահարձակման։ Մանվելը հավանաբար գիտեր, որ իր շուրջը արդեն շինված էր թակարդ, բայց նա ուզում էր տեսնել, ով է այդ թակարդի կազմակերպողը, նախքան զարկելու։ Եվ այստեղ մենք հասնում ամենավտանգավոր հարցին։ Եթե Մանվելը գիտեր, որ նրան դավաճանելու են, ինչու նա չփախավ։ Ինչու նա չօգտագործեց իր բոլոր ստորգետնյա անցուղիները, բոլոր պատրաստված փախուստի պլանները, բոլոր պահուստավորված ռեսուրսները։ Պատասխանը կարող է լինել ավելի տխուր, քան մենք ենթադրում ենք։ Կարող է լինել, որ Մանվել Գրիգորյանը հասկացել էր, որ փախուստը այլևս հնարավոր չէ,
որ դավաճանության շղթան այնքան խորն է, որ նույնիսկ եթե նա փախչի մեկ երկրում, կգտնեն նրան մեկ այլ երկրում։ Եվ գուցե նա ընտրեց մնալ, որպեսզի իր ընտանիքը եւ նրանք, ում նա խոստացել էր պաշտպանություն, ունենան հնարավորություն փրկվելու իր փոխարեն։ Բայց մինչ այսօր մենք չգիտենք, ով էր այդ գաղտնի այցելուն, ով մտնում էր ստորգետնյա անցուղիով, եւ ինչու Մանվելը նախընտրեց լռել, այլ ոչ թե պայքարել մինչև վերջ։ Երբ Մանվել Գրիգորյանի անձնական բժիշկը, ով 12 տարի ծառայել էր նրան գաղտնի պայմանագրով, համաձայնեց խոսել առաջին անգամ, նրա առաջին խոսքերն էին. «Ես երբեք չեմ մտածել, որ կապրեմ այս օրը տեսնելու համար»։ Այս մարդը, ով մտնում էր ակնալիճ միայն գիշերվա ժամերին, առանց գրանցման, ով պահպանում էր բժշկական գրառումներ հատուկ կոդավորված տետրում, բացահայտեց ճշմարտություն, որը փոխում է ամբողջ պատկերացումը Մանվելի վերջին տարիների մասին։ Նրա ձեռքում էր հին դեղատոմսերի ցանկ, փաստաթղթեր, որոնք պաշտոնապես երբեք չգոյություն ունեցան, բայց որոնք նա պահել էր իր անվտանգության համար։ Յուրաքանչյուր դեղորայքի անվանումը պատմում էր պատմություն, սրտի անբավարարություն, բարձր ճնշում, նյարդային սթրես, անքնություն։ Բայց ամենասարսափելին էր վերջին տարվա ցուցակը, երբ դեղերի քանակը երեքապատկվել էր եւ բժիշկը գրել էր մի նշում, որը նա երբեք չէր ուզում, որ ուրիշները տեսնեն։ Հիվանդը մերժում է հոսպիտալացումը, պնդում է, որ թշնամիները սպասում են նրա թուլության։ Բժիշկը նկարագրեց գիշերներ, երբ նա ստիպված էր մնալ ակնալիճում մինչև առավոտ, որովհետև Մանվելի վիճակը վատանում էր այնքան արագ, որ անհնար էր նրան թողնել առանց վերահսկողության։ Նա հիշում է մի առանձնահատուկ գիշեր, 1011 թվականի ձմեռ, երբ գեներալը արթնացավ սրտի ցավից այնքան ուժեղ, որ չէր կարողանում շունչ քաշել։ Բժիշկը տվեց ախտակարգ ներարկում, եւ երբ ցավը մի փոքր անցավ, Մանվելը բռմեց նրա ձեռքը եւ ասաց բան, որը բժիշկը մինչ այսօր չի կարող մոռանալ։ «Դու պետք է ինձ պահես կենդանի դեռ 6 ամիս։ Ավելի ոչ, պակաս ոչ։ 6 ամիս, մինչև ես ավարտեմ վերջին գործարքը»։ Բժիշկը հարցրեց. «Ինչ գործարք»։ Բայց Մանվելը արդեն լռել էր, նայելով առաստաղին այնպիսի աչքերով, կարծես տեսնում էր ինչ-որ բան, որ ուրիշները չէին տեսնում։ Այդ 6 ամիսները անցան, բայց Մանվելը չմեռավ։ Նա շարունակեց ապրել դեռ ավելի քան 1 տարի, ինչպես մարդ, ով մերժում է հանձնվել, մինչև վերջ չի կատարել իր մնացած պարտավորությունները։ Եվ բժիշկը հիմա հարցնում է իրեն ամեն օր. արդյոք այդ վերջին գործարքը երբևէ տեղի ունեցավ, թե գեներալը մեռավ մինչև իր վերջին պլանը իրականացնելը։ Այս բժշկական փաստաթղթերը ցույց են տալիս ավելին, քան պարզապես հիվանդության պատմություն։ Դրանք ցույց են տալիս մարդու, ով փորձում էր վերահսկել իր մարմնի քայքայումը նույն կերպ, ինչպես վերահսկում էր իր կայսրությունը։ Յուրաքանչյուր դեղորայք, յուրաքանչյուր նիչուր ներարկում, յուրաքանչյուր գաղտնի այց բժշկի էր փորձ հետաձգելու անխուսափելին, բայց մարմինը չէր ենթարկվում։ Եվ Մանվելը գիտեր դա։ Բժիշկը հիշում է, թե ինչպես գեներալի ձեռքերը սկսեցին դողալ, նախ աջը, հետո ձախը, եւ ինչպես նա հրահանգ տվեց, որ ոչ ոք չպետք է նկատի։ Նա սովորեցրեց ինքը ինքին պահել ձեռքերը գրպանում կամ սեղանի տակ, երբ հանդիպումներ էր անցկացնում։ Նա հրաժարվեց ստորագրել փաստաթղթեր ուրիշների ներկայությամբ, որովհետև ստորագրությունը դառնում էր անընթեռնելի։ Իսկ վերջին ամիսներին նա սկսեց խուսափել լուսանկարներից, որովհետև իր դեմքում արդեն ընթերցվում էր այն, ինչ նա պահում էր իր ամենախորը գաղտնիքը։ Բայց առողջական վիճակի քայքայումը չէր միակ խնդիրը։ Ավելի վտանգավոր էր հոգեկան քայքայումը, որը բժիշկը նկատում էր, բայց չէր կարող բուժել։ Մանվելը դարձավ կասկածամիտ չափից ավելի։ Նա սկսեց տեսնել դավաճանություն այնտեղ, որտեղ չկար։ Նա սկսեց հավատալ, որ նույնիսկ իր ամենամոտ մարդիկը խոսում են նրա մասին, երբ նա լսում չէ։ Բժիշկը հիշում է մի երեկո, երբ Մանվելը նրան ասաց. «Դու գիտես, թե քանի հոգի սպասում են իմ մահվան։ Ես հաշվել եմ 75, եւ դրանցից 20-ը այն մարդիկ են, ում ես փրկել եմ»։ Այդ գիշեր բժիշկը խորհուրդ տվեց հանգստանալ, գնալ արձակուրդ, հեռանալ ակնալիճից մի քանի շաբաթով։ Բայց Մանվելի պատասխանը եղավ պարզ եւ սառը. «Եթե ես հեռանամ, երբ վերադառնամ, այստեղ այլևս ոչինչ չի լինի իմ համար»։ Եվ նա չհեռացավ։ Նա մնաց ակնալիճում դիտելով, թե ինչպես իր մարմինը քայքայվում է, թե ինչպես իր իշխանությունը դանդաղորեն սահում է իր ձեռքերից։ Իսկ բժիշկը, ով տեսավ այս ամենը, հիմա հարցնում է այն հարցը, որը տանջում է բոլորին. արդյոք Մանվելը գիտեր, որ իր մահը լինելու է ոչ թե բնական, այլ պլանավորված։ Եվ արդյոք նա պարզապես հեղձուկ էր սպասում վերջին իր համար։ Ինչպես պարզվեց պաշտոնական քննությունից հետո, կար մի խումբ, ոչ թե մեկ մարդ, այլ 5 անձանց փոքր ցանց, ովքեր գիտեին ամեն ինչ Մանվելի մասին եւ ոչինչ չասացին, երբ պետք էր։ Այս 5-ը չէին պարզապես աշխատակիցներ կամ պաշտպանություն։
Դրանք էին այն մարդիկը, ում Մանվելը վստահել էր իր կյանքը. անձնական քարտուղար, գլխավոր հաշվապահ, անվտանգության պետ, ճարտարապետը, ով կառուցել էր ստորգետնյա համակարգը, եւ հատուկ կապի սպա, ով վերահսկում էր Մանվելի բոլոր հեռախոսային զրույցները։ Երբ քննիչները սկսեցին առանձին հարցաքննել այս 5 անձատ դարձավ, որ նրանցից յուրաքանչյուրը գիտեր ավելին, քան պաշտոնապես ընդունում էր։ Անձնական քարտուղարը, օրինակ, վկայեց, որ Մանվելը վերջին 3 ամսում 7 անգամ փոխել է իր անձնական գաղտնաբառերը բանկային հաշիվներին, բայց երբ հարցրին ինչու, նա ասաց. «Չգիտեմ»։ Գլխավոր հաշվապահը խոստովանեց, որ իր հաշիվներում կային անհամապատասխանություններ, գումարներ, որոնք մտան եւ ելան առանց ֆինանսական հիմնավորման, բայց նա պնդեց, որ Մանվելը անձամբ հրահանգել էր չգրանցել դրանք։ Անվտանգության պետը, ով 30 տարի ծառայել էր զինված ուժերում եւ հայտնի էր իր անսասան կարգապահությամբ, մի անգամ կորցրեց ինքնատիրապետումը հարցաքննության ժամանակ եւ գոչեց հետաքննիչների վրա. «Դուք չեք հասկանում, թե ինչի մեջ եք մտնում։ Մանվելը չէր ստեղծել մի գաղտնի կառուցվածք, նա ստեղծել էր ապահովագրություն ողջ համակարգի համար։ Եվ եթե դուք բացահայտեք ամենը, դուք չեք քանդի մեկ մարդու կոռուպցիան, դուք քանդելու եք այն ցանցը, որը պահում է աշխատանք բոլոր այդ մարդկանց համար»։ Քննիչները փորձեցին հասկանալ ինչ ցանց, բայց անվտանգության պետը այլևս չխոսեց։ Նա նստեց լռելիայն, նայելով սեղանին եւ միայն մի անգամ ասաց շատ հանգիստ. «Դուք պետք է հարցնեք, թե ով է այժմ տիրապետում այն բանկային հաշիվներին, որոնք Մանվելը փակել էր իր մահից 1 ամիս առաջ»։ Բայց ամենազարմանալին է ճարտարապետի վկայությունը։ Այս մարդը, ով կառուցել էր ակնալիճի բոլոր ստորգետնյա անցուղիները եւ գիտեր յուրաքանչյուր գաղտնի դուռը, բացահայտեց, որ Մանվելը նրան հանձնարարել էր ստեղծել մի լրացուցիչ անցուղի, որի մասին նույնիսկ անվտանգության ծառայությունը չգիտեր։ Այդ անցուղին սկսվում էր Մանվելի անձնական գրասենյակից եւ տանում էր ուղղակի դեպի գլխավոր ճանապարհ, 3 կիլոմետր հեռու ակնալիճից։ Եվ այդ անցուղու մեջ, ըստ ճարտարապետի խոսքերի, կար մի փոքր պահարան, որտեղ Մանվելը պահում էր 2 պայուսակ, մեկը կանխիկ դրամով, մյուսը փաստաթղթերով։ Ճարտարապետը ասաց, որ Մանվելը նրան ցույց է տվել այդ պահարանը մի անգամ, 1000-1200 թվականի աշնանը, եւ ասել է. «Եթե մի օր ինձ հետ ինչ-որ բան պատահի, այս պայուսակները պետք է հասցնես մի անձի, ում անունը ես կասեմ քեզ վերջին րոպեին»։ Բայց այդ վերջին րոպեն երբեք չեկավ, եւ ճարտարապետը երբեք չիմացավ, ով էր այն անձը։ Հիմա պարզ դարձավ, որ այս 5 մարդիկը չէին լինում պարզապես աշխատողներ։ Նրանք էին Մանվելի վերջին պաշտպանության գիծը, մարդիկը, ովքեր պետք է կատարեին նրա վերջին ցանկությունները։ Բայց երբ Մանվելը մեռավ, անսպասելի եւ արագ, նրանցից ոչ մեկը չգիտեր, թե ինչ է պետք անել հաջորդը։ Անձնական քարտուղարն ասաց, որ վերջին օրը Մանվելը փորձել է նրան զանգահարել, բայց նա եղել է հեռախոսազրույցի մեջ այլ մեկի հետ եւ չի պատասխանել։ Երբ նա վերադարձրել է զանգը 10 րոպե անց, Մանվելը այլևս չի պատասխանել։ Իսկ մի ժամ անց նրան տեղեկացրել են, որ գեներալը մեռել է։ Քարտուղարը մինչ այսօր չի կարողանում ներել իրեն այդ չպատասխանած զանգը։ Նա ասում է, որ գուցե Մանվելը ուզում էր վերջին հրահանգը տալ նրան, գուցե ասել, թե որտեղ է այդ անհայտ պայուսակների ստացողը, բայց այդ հնարավորությունը կորավ 10 րոպեում։ Եվ հիմա խումբը լուռ է։ Նրանք չեն խոսել միմյանց հետ։ Նրանք հեռու են մնում հանրային միջոցառումներից։ Նրանցից 3-ը տեղափոխվել են այլ երկրներ։ Եվ երբ լրագրողները փորձում են հարցնել նրանց, արդյոք նրանք կարծում են, որ Մանվելի մահը բնական էր, նրանք բոլորն ասում են նույն պատասխանը. «Ես ոչինչ չգիտեմ»։ Բայց մենք գիտենք, որ նրանք գիտեն։ Եվ նրանց լռությունը ավելի խոսուն է, քան ցանկացած խոստովանություն կարող էր լինել։ Երբ քննությունը հասավ ֆինանսական հետքերին, բացահայտվեց մի պատկեր, որը շոկեց նույնիսկ փորձառու քննիչներին։ Մանվել Գրիգորյանի մահից հետո, հենց հաջորդ օրը, 3 խոշոր բանկային հաշիվներ, որոնք պաշտոնապես չէին կապված նրա անվան հետ, սկսեցին փոխանցումներ անել դեպի օֆշորային գոտիներ։ Ընդհանուր գումարը հասավ 3 միլիոն եվրո։ Բանկային անվտանգության փորձագետները, ովքեր վերլուծեցին այս գործարքները, պնդեցին, որ այդպիսի փոխանցումները անհնար էին առանց հատուկ գաղտնաբառերի եւ երկցուղի նույնականացման համակարգերի։ Եվ այդ գաղտնաբառերը գիտեր միայն մի մարդ՝ Մանվելը, բայց նա մեռած էր։ Ուրեմն ինչպես։ Քննիչները ստիպված էին ընդունել անհնարինը, կամ Մանվելը նախապես տվել էր այդ գաղտնաբառերը որևէ մեկին իր մահից առաջ, կամ այդ գործարքները կատարել էր մեկը, ով ուներ բանկային համակարգերի հետ իրավազոր գործընկերներ։ Հետաքննությունը տևեց 9 ամիս, 70 վկա, 115 փաստաթուղթ, բայց երբ եզրակացությունը հրապարակվեց, պաշտոնական վերդիկտը եղավ անորոշ եւ խուսափողական։ Հնարավոր չէ հաստատել ֆինանսական խախտումների կապը հետմահու գործարքների հետ։
Այդ առաջարկությունը ոչ մի բան չբացատրեց։ Սակայն պատասխանը թաքնված էր ոչ թե պաշտոնական հաշվետվությունում, այլ մի փոքր մանրամասնում, որը լրագրողներից մեկը գտավ վերլուծության հավելվածում։ Այնտեղ նշված էր, որ փոխանցումները կատարվել էին նույն ժամանակաշրջանում, երբ երկու հիմնական ֆինանսական հաստատություններ փոխեցին իրենց ղեկավարությունը, եւ որ այդ նոր ղեկավարները ունեին անցյալում կապեր Մանվելի գործարար ցանցի հետ։ Եվ այստեղից սկսվում է հիմնական հարցը. ով էր այն մարդը, ով ստացավ այդ գումարները։ Քննիչները գտան հետքեր, որոնք տանում էին դեպի երկու ուղղություն. մեկը դեպի արևելք, Ռուսաստան, մյուսը դեպի արևմուտք, Շվեյցարիա։ Ռուսական ուղղությունը ցույց էր տալիս, որ մեկը, ով ունեցել է ազդեցություն Մոսկվայի ֆինանսական շրջանակներում, օգնել է Մանվելին տեղափոխել գումար դեպի անվտանգ հաշիվներ, որպես ապահովագրություն իր ընտանիքի համար։ Շվեյցարական ուղղությունը ցույց էր տալիս մի այլ տարբերակ, որ Մանվելը հաստատել էր ֆոնդ, գրանցված անհայտ անուններով, որտեղ նա կուտակել էր հարստություն ոչ թե իր համար, այլ որպես ազդեցության գործիք ապագա քաղաքական համակարգում։ Բայց երկու ուղղություններից ոչ մեկը չտվեց անուն։ Քննիչները տեսան հաշիվների համարները, տեսան գործարքների ժամանակացույցը, տեսան փոխանցումների մեթոդները, բայց ստացողի անուններն ամենուր էին ծածկված ընկերությունների անուններով, գրանցված Պանամայում, Կիպրոսում, բրիտանական Վիրջինյան կղզիներում։ Յուրաքանչյուր ընկերության ետևում կային 10 ավելի փոքր ընկերություններ, եւ յուրաքանչյուր փոքր ընկերության ետևում 5 ավելի խորը թաքնված կառուցվածքներ։ Այս էր կատարյալ ֆինանսական լաբիրինթ, որը նախագծված էր ճիշտ նրա համար, որպեսզի ոչ ոք երբեք չկարողանա հասնել վերջին անվանը։ Իսկ երբ քննիչները փորձեցին համագործակցել միջազգային ֆինանսական մարմինների հետ, ստանալու օֆշորային հաշիվների տվյալները, նրանք հանդիպեցին պատի։ Շվեյցարական բանկերը պնդեցին, որ բանկային գաղտնիությունը չի կարող խախտվել առանց դատական վճռի։ Պանամայի իրավական կառույցները ասացին, որ նրանց ընկերությունների գրանցման տվյալները հասանելի են միայն ընկերության սեփականատերերին։ Իսկ Կիպրոսի իշխանությունները պարզապես չպատասխանեցին հարցմանը։ Ազգային անվտանգության ծառայության արխիվում գոյություն ունի պահարան, որի դուռը կարող են բացել միայն երկու բանալիով միաժամանակ։ Այդ պահարանում պահվում է դոսիե, կոդավորված ակնալիչ վերջին գիծ, որը պարունակում է ցուցակ 111 կանոններով։ Երբ Մանվել Գրիգորյանի մահից հետո քննիչները խնդրեցին բացել այդ պահարանը, նրանց ասացին անհնար է առանց խորհրդաձորոտ լիազորության։ Ինչու այդ փաստաթղթերը այդքան գաղտնի էին, որ նույնիսկ հատուկ քննիչ խումբը չէր կարող ծանոթանալ դրանց։ Երբ վերջապես 6 ամիս անց դոսիեն բացվեց, փորձագետները տեսան ոչ թե պարզ ֆինանսական հաշվետվություններ, այլ մանրամասն քարտեզ, ցույց տալով, թե ինչպես Մանվելի ցանցը կապված էր քաղաքական, բիզնես եւ զինվորական կառույցների հետ։ Յուրաքանչյուր անվան կողքին նշված էր համար, մեկը դրամի գումարի համար, մյուսը գաղտնի պայմանագրի համար, երրորդը փոխադարձ պարտավորության համար։ Այդ դոսիեում կար մի էջ, որը տարբերվում էր մնացածից։ Վերևում գրված էր վերջին ապահովագրություն։ Տակը 10 անուն, բայց առանց ազգանունների։ Միայն խորհրդանիշներ եւ ժամանակացույց։ Ակտիվացնել միայն, եթե պլան A ձախողվի։ Որն էր պլան A-ն։ Ով էին այդ 10 անձինք, որոնց Մանվելը վստահել էր իր վերջին գործողությունը։ Քննիչները փորձեցին համեմատել այդ խորհրդանիշները այլ փաստաթղթերի հետ, բայց ոչինչ չհամընկավ։ Դրանք էին մի լեզու, որը հասկանում էր միայն Մանվելը եւ այդ 10 մարդիկը։ Իսկ Մանվելը արդեն մեռած էր։ Բայց այդ 10 մարդիկը ապրում էին։ Դա նշանակում էր, որ ինչ որտեղ Հայաստանում կամ դրսում կան 10 անձ, ովքեր կրում են գաղտնիք, որը կարող էր փոխել ամբողջ պատկերացումը Մանվելի վերջին օրերի մասին։ Բայց որտեղ են նրանք։ Եվ ինչու նրանցից ոչ մեկը երբեք չի հայտնվել, որպիսի պատմի ճշմարտությունը։ Մի անկախ հետազոտող լրագրող, ով 10 տարի ուսումնասիրել է օֆշորային ցանցերը, բացահայտեց, որ Մանվելը հաստատել էր 3 ընկերություն, գրանցված Լյուքսեմբուրգում, Ապարանում եւ Սինգապուրում։ Այդ ընկերությունների տնօրենները եղել են անանուն անձինք, մարդիկ, ովքեր գոյություն ունեին միայն թղթի վրա։ Բայց դրանց բանկային հաշիվները իրական էին։ Եվ դրանց վրա այսօր դեռ գտնվում է գումար։ Ով կարող է մուտք գործել այդ հաշիվները։ Միայն այն մարդիկը, ում Մանվելը տվել էր հատուկ լիազորություններ։ Եվ ըստ լրագրողի հետազոտության, վերջին 3 տարում յուրաքանչյուր ձմեռ մեկը մուտք է գործում այդ հաշիվները եւ փոխանցում է փոքր գումար՝ 5000 եվրոից 20000 եվրո։ Ուղղությունը միշտ նույնն է՝ դեպի Հայաստան։ Ստացողները սովորական մարդիկ, ում անունները չեն հայտնվել ոչ մի քաղաքական կոտրվածի մեջ։ Այս փաստը ցույց է տալիս, որ Մանվելի ցանցը չի մեռել նրա հետ։ Այն շարունակում է գործել անձեր խորը մթության մեջ, պաշտպանելով այն մարդկանց, ում Մանվելը խոստացել էր ապահովագրություն։
Բայց ով է այն վերահսկիչը, ով որոշում է, ում է տրվում գումարը։ Արդյոք այդ մարդը սիրում է Մանվելի հիշատակը, թե պարզապես կատարում է պայմանագիր, որը կնքել է տարիներ առաջ։ Եվ ամենակարևորը, արդյոք այդ մարդը գիտեր, թե ինչպես մեռավ Մանվելը, եւ արդյոք նա մասնակցել է վերջին իրադարձություններին, որպես դիտորդ կամ որպես գործակալ։ Մանվել Գրիգորյանի վերջին 36 ժամերը ժամանակացույցով վերականգնվել են մի խմբի կողմից, ովքեր հավաքել են վկայություններ 15 անձից։ Այդ վերականգնված պատկերը բացահայտում է մի անսպասելի իրականություն։ Մանվելը գիտեր, որ ինչ-որ բան գալու է։ Նրա վերջին օրը սկսվել է լուսաբացին, ժամը 5-ին, երբ նա արթնացել է առանց զարթուցիչի։ Անձնական ծառան, ով այդ առավոտ մտել է սենյակ, հիշում է, որ Մանվելը նստած էր անկողնում եւ նայում էր պատուհանից դեպի լեռները։ Նա չի շարժվել, երբ ծառան մտել է։ Նա միայն ասել է. «Այսօր լավ օր է մեռնելու համար»։ Ծառան կարծել է, որ դա սովորական խոսք է, ծերության մասին, բայց հետո հասկացել է, որ Մանվելը իմանում էր ինչ-որ բան։ Առավոտյան ընթրիքը Մանվելը չի կերել։ Նա պահանջել է միայն սուրճ եւ մեկ հատ թխվածք։ Ժամը 7-ին նա նստել է իր գրասենյակում եւ սկսել է վառել թղթեր։ Անձնական քարտուղարը, ով դիտել է դրանից հեռու, ասում է, որ Մանվելը այրել է մոտավորապես 50 թերթ, մեկ առ մեկ, խնամքով կարդալով յուրաքանչյուրը նախքան կրակի նետելը։ Ինչ էր գրված այդ թղթերում։ Քարտուղարը հեռուից տեսել է միայն մի բառ՝ Մոսկվա։ Ժամը 9:20-ի Մանվելը ընդունել է մի այցելու, ով մտել է առանց գրանցման։ Այդ այցելուի մասին ոչ ոք ավելին չգիտի, բացի մի պաշտպանության աշխատակցից, ով տեսել է նրան հեռանալիս։ Այդ աշխատակիցը ասում է, որ այցելուն ուներ դիվանագիտական անձնագիր, բայց ո՞ր երկրի։ Կարմիր գույնով։ Ռուսաստան։ Այդ հանդիպումը տևել է 1 ժամ։ Երբ այցելուն հեռացել է, Մանվելը կանչել է իր անձնական վարորդին եւ ասել. «Եթե 3 ժամից ես չկանչեմ քեզ, փախիր երկրից»։ Վարորդը կարծել է, որ դա կատակ է, բայց Մանվելի աչքերը ցույց էին տալիս, դա լուրջ էր։ Ժամը 11-ին Մանվելը իջել է դեպի ստորգետնյա պահարան, այն պահարանը, որտեղ նա հարանը, որտեղ նա պահում էր իր ամենագաղտնի փաստաթղթերը։ Անվտանգության տեսախցիկները գրանցել են, որ նա մնացել է այնտեղ 25 րոպե։ Երբ նա ելել է, նրա ձեռքերում եղել են 2 ծրար, խնամքով փակցված։ Նա դրել է դրանք իր գրասենյակի պահարանում։ Հաջորդ ժամին 1-2 Մանվելը նստել է իր սիրած աթոռին, այն աթոռը, որտեղից տեսանում էր ողջ ակնալիճը։ Նա կանչել է իր անձնական բժշկին։ Բժիշկը եկել է ժամը 2-ին։ Մանվելը ասել է. «Ստուգիր իմ սիրտը»։ Բժիշկը արել է հետազոտություն եւ ասել. «Սիրտը թույլ է, բայց ոչինչ անսպասելի չկա»։ Մանվելը ժպտացել է եւ պատասխանել. «Լավ է»։ Ժամը 3-ի մոտ նա նորից կանչել է քարտուղարին եւ հանձնարարել. «Մի շաբաթ հետո բոլոր պաշտոնական փաստաթղթերը փոխանցիր իմ որդուն, բայց ոչ առաջ, ոչ հետո, հենց մի շաբաթ հետո»։ Ինչու հենց մի շաբաթ։ Քարտուղարը չի հարցրել, նա պարզապես ընդունել է հանձնարարությունը։ Ժամը 4:15-ին Մանվելը վերջին անգամ զանգահարել է մեկին։ Ոչ ոք չգիտի ում։ Զրույցը տևել է 3 րոպե։ Վերջին խոսքերը, որոնք հեռախոսակապի սարքավորումը գրանցել է, «Ես ամեն ինչ արել եմ, ինչ կարող էի։ Հիմա այն, ինչ պետք է լինի, կլինի»։ Ժամը 5-ին Մանվելը նստել է իր գրասենյակում։ Ոչ ոք չի մտել այնտեղ։ Ժամը 6-ին անձնական ծառան բախել է դռանը։ Ոչ մի պատասխան։ Ծառան սպասել է 10 րոպե, հետո կանչել է անվտանգությանը։ Երբ նրանք բացել են դուռը, Մանվելը նստած էր իր աթոռին, գլուխը թեքված հետ, աչքերը բաց, հանգստի մեջ։ Բժիշկը, ով ժամանել է 5 րոպե հետո, հայտարարել է սրտի կաթված, մահը եղել է արագ։ Բայց բժիշկը նաև նշել է մի տարօրինակ մանրամասը. Մանվելի աջ ձեռքը սեղմել էր մի թուղթ։ Երբ նրանք բացել են ձեռքը, այնտեղ եղել է մի անուն։ Մեկը, ում Մանվելը հավանաբար ուզում էր հիշել վերջին պահին։ Բայց այդ անունը երբեք չհրապարակվեց։ 15 տարի անց մի մարդ, ով երբեք չի խոսել հրապարակայնորեն, համաձայնեց տալ իր առաջին եւ միակ հարցազրույցը։ Այս մարդը եղել է Մանվելի անձնական վստահելի խորհրդատուն, այն անձը, ով ներկա էր բոլոր գաղտնի հանդիպումներին, ով գիտեր բոլոր ծածուկ գործարքները, ով իմանում էր յուրաքանչյուր անուն սև տետրում։ Երբ նրան հարցրին, ինչու նա համաձայնեց վերջապես խոսել, նա պատասխանեց պարզ եւ անուղղակի. «Որովհետև սուտը ապրել է բավականաչափ երկար, ժամանակն է ասել այն, ինչ իրականում պատահեց»։ Նրա պատմությունը սարսափելի էր։ Մանվելը չէր միայն գումար հավաքողը, նա ստեղծել էր համակարգ, որը կարող էր գոյատևել նրա մահից հետո, իսկ այդ համակարգը ներառում էր ոչ միայն ֆինանսական պահուստներ, այլ նաև մարդկային ցանց, մարդիկ, ովքեր մինչ այսօր պաշտպանվում են եւ ֆինանսավորվում Մանվելի վերջին կտակի համաձայն։ Խորհրդատուն բացատրեց, որ Մանվելի մահը չէր անսպասելի,
Նա հիվանդ էր, նա գիտեր, որ ժամանակը սղելիս է, բայց նա չէր երգչում մահից։ Նա վախենում էր միայն մեկ բանից, որ նրանից հետո նրա պաշտպանածները կդառնան խոցելի։ Եվ դրա համար նա նախապես կազմակերպել էր մեխանիզմ։ Այդ մեխանիզմը բաղկացած էր 3 մասից։ Առաջինը ֆինանսական ապահովագրություն, երկրորդը փաստաթղթային պաշտպանություն, գաղտնի դոսիեներ, որոնք կարող էին հրապարակվել, եթե նրա պաշտպանածներին սպառնում էր վտանգ։ Երրորդը մարդիկ, ում նա վստահել էր իր վերջին կամքը կատարելու համար։ Այդ մարդիկը ապրում էին անհայտության մեջ։ Նրանք չէին հանդիպում միմյանց, բայց նրանք ունեին կապ միմյանց հետ, ծածկագիր համակարգով, որը մինչ այսօր չի ջարդվել։ Խորհրդատուն նաև բացահայտեց, որ Մանվելի վերջին հանդիպումը, այն հանդիպումը ռուսական այցելուի հետ, եղել է վերջին նախազգուշացումը։ Այդ այցելում եկել էր ասելու. «Քեզ պետք է դադարեցնել։ Դու գիտես չափազանց շատ, եւ չափազանց շատ մարդիկ են կախված քեզանից»։ Մանվելը պատասխանել էր. «Ես արդեն դադարել եմ։ Ես միայն պաշտպանում եմ այն, ինչ կառուցել եմ»։ Բայց այդ պատասխանը բավարար չէր։ Մանվելը գիտեր, որ նրա վերջը մոտենում է, եւ նա պատրաստվել էր։ Վերջին 36 ժամերին նա ոչնչացրել է բոլոր փաստաթղթերը, որոնք կարող էին վտանգի ենթարկել ուրիշներին։ Նա զանգահարել է յուրաքանչյուր հիմնական անձի եւ տվել վերջին հանձնարարությունները, եւ նա սպասել է։ Բայց ինչ էր սպասում։ Խորհրդատուն լռեց երկար ժամանակ, նայելով ուղիղ տեսախցիկին։ Հետո ասաց բան, որը նույնիսկ հարցազրույց վարողը չէր սպասում լսել։ Մանվելը սպասում էր, որ մեկը կգա նրան սպանելու, բայց ոչ ոք չեկավ։ Նա մեռավ առանց դավաճանի ձեռքից։ Նա մեռավ բնական մահով, բայց այնպիսի վախի եւ լարվածության մեջ, որ նրա սիրտը չդիմացավ։ Եթե այդպես է, ապա ով էր այն մարդը, ում Մանվելը վախենում էր։ Ով էր այն անհայտ ուժը, որը սարսափեցնում էր նույնիսկ մարդուն, ով երբեք չէր երգչել ոչնչից։ Խորհրդատուն ասաց վերջին իր խոսքը։ Մանվելը սխալվեց։ Նա կարծում էր, որ ամենավտանգավոր թշնամիները գալիս են դրսից, բայց իրական թշնամին միշտ գտնվում է ներսում։ Եվ այդ թշնամին այսօրն էլ ապրում է հարուստ եւ անխանգարված, վայելելով գումարը, որը պատկանում էր Մանվելի պաշտպանածներին։ Մանվել Գրիգորյանի մահից հետո 3 ամսում նրա ընտանիքը լքեց Հայաստանը։ Նրանք հիմա ապրում են Եվրոպայում, փոխված ազգանուններով, խուսափելով ուշադրությունից։ Նրանք երբեք չվերադարձան ակնալիճ։ Այն օրերին, երբ Մանվելը դեռ ապրում էր, նրա տունը լի էր մարդկանցով, պաշտպաններով, այցելուներով, գործընկերներով։ Այսօր այնտեղ մութն է։ Ակնալիճը դարձել է թանգարան, ոչ պաշտոնապես, բայց նրբանկատորեն։ Մարդիկ երբեմն գալիս են, տեսնում են պատերը, հպվում բետոնին եւ փորձում են պատկերացնել, թե ինչ էր այստեղ տեղի ունենում։ Բայց ճշմարտությունը թաղված է խորը, քան ստորգետնյա անցուղիները։ Նրանք, ում անունները գրված էին սև տետրում, շարունակեցին իրենց կյանքերը։ Ոմանք դարձան ազդեցիկ քաղաքական գործիչներ, ոմանք հեռացան բիզնեսից եւ չեն խոսում երբեք Մանվելի մասին։ Բայց բոլորին միավորում է մեկ բան. նրանք գիտեն, որ Մանվելի ոչնչացումը չէր միայն մի մարդու վերջը։ Դա էր մի ամբողջ համակարգի խորտակման սկիզբը, համակարգի, որը պահում էր հավասարակշռությունը միջև իշխանության եւ փողի։ Երբ Մանվելը մեռավ, այդ հավասարակշռությունը խախտվեց, եւ այն մարդիկ, ովքեր շահեցին նրա մահից, այսօր գտնվում են իշխանության գագաթներին։ Բայց ամենաբարդ հարցը մնում է պատասխանի չափ։ Ով էր այն վերջին անձը, ում Մանվելը զանգահարեց իր վերջին ժամին։ Ով էր պահում այն թուղթը նրա ձեռքում, երբ նա մեռավ։ Եվ ամենակարևորը, ով է այսօր վերահսկում այն ֆինանսական հոսքերը, որոնք շարունակում են անջատվել ամեն ձմեռ նույն հաշիվներից։ Կարող է լինել, որ Մանվելը չի մեռել, ոչ իր գաղափարներով, ոչ իր ազդեցությամբ։ Թերևս նա ստեղծեց մի համակարգ, որն այնքան խոր է արմատացած հասարակության մեջ, որ անհնար է ջարդել առանց ամբողջ կառուցվածքը քանդելու։ Թերևս այսօր մեզանից շատերը ապրում են Մանվելի ստվերում, առանց գիտակցելու, որ մենք մասնակից ենք խաղին, որը սկսվել է տասնամյակներ առաջ եւ դեռ չի ավարտվել։ Բայց ամենափիլիսոփայական հարցը մնում է բաց. արդյոք Մանվելը եղել է հերոս, որը պաշտպանում էր իր մարդկանց, թե հանցագործ, որը շահագործում էր համակարգը։ Արդյոք նրա ստեղծած ցանցը փրկության միջոց էր, թե բանտ բոլորի համար, ովքեր մտան դրա մեջ։ Պատասխանը կախված է նրանից, թե ում հարցն եք։ Նրա ընտանիքը կասի. հայր, ով ծառայեց իր երկրին։ Նրա զոհերը կասեն. բռնակալ, ով ստեղծեց վախի ատմոսֆեր։ Քաղաքական վերլուծաբանները կասեն. արդյունք անցումային շրջանի, երբ հին համակարգը փլվում էր եւ նորը դեռ չէր հաստատվել։ Բայց ոչ ոք չի կարող ասել ամբողջական ճշմարտությունը, որովհետեւ չափազանց շատ մասնիկներ դեռ թաքնված են։ Եվ գուցե ճիշտ այդպես է պետք։
Գուցե Մանվել Գրիգորյանի պատմությունը պետք է մնա անավարտ, որpիսի յուրաքանչյուր սերունդ կարողանա վերաիմաստավորել այն։ Որովհետև նրա պատմությունը ոչ թե մեկ մարդու մասին է, այն պատմություն է այն մասին, թե ինչպես իշխանությունը, փողը եւ վախը միախառնվում են, ստեղծելով ցանց, որից դուրս գալը դառնում է անհնար։ Եվ հարցը, որը մեզ բոլորիս հետապնդում է, արդյոք մենք դեռ ապրում ենք այդ ցանցի ներսում, թե վերջապես ազատվել ենք։ Բայց գլխավոր հարցը մնում է բաց. ով իսկապես կանգնած էր Մանվելի վերջին օրերի ետևում։ Եվ ինչու ճշմարտությունը դեռևս թաղված է այն արխիվներում, որոնք փակ են մեր համար։